Հարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանին։ Բարև ձեզ, պարոն Ապրեսյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Ապրեսյան, այսօր ամենաշատը քննարկվող թեմաներից մեկը կորոնավիրուսն է։ Հայտնի է, որ կորոնավիրուսի հետևանքները առավելապես գրել են ռեստորանային և զբոսաշրջային ոլորտները, հա։ Մարդիկ զրկված են եկամտից, բայց ունեն հարկային, վարկային պարտավորություններ։ Այ հետաքրքիր է, ինչ է անում այս առումով կառավարությունը և առհասարակ ինչ իրավիճակ է այսօր զբոսաշրջային ոլորտում։ Շատ լավ, իմ փոխարեն նշեցիք արդեն։ Այո, կորոնավիրուսի տնտեսական հետևանքները առավելապես և ուղղակիորեն կրել է զբոսաշրջության ոլորտը ամբողջությամբ։ Կանգ է առել զբոսաշրջությունն ամբողջ աշխարհում, և ոլորտի տնտեսավարողները զրկվել են բոլոր տեսակի եկամուտներից, 100%-ով եկամուտներից զրկված են։ Եվ այո, դուք շատ ճիշտ նշեցիք, ունեն պարտավորություններ և հարկային, և վարկային, որը այսօր ամենա կարելի ասել գլխավոր նաև խնդիրներից է, և իհարկե ոչ պակաս կարևոր խնդիր և հրամայական մեր զբոսաշրջության ոլորտի համար պահպանելու իրենց գործունեությունը, պահպանելու աշխատատեղերը, և նաև, ինչպես ասում ենք և իրավացիորեն նշվում, հայտարարվում է նաև կառավարության կողմից և հանրության կողմից, որ սա կարող է նաև լինել հնարավորություն, և մենք պետք է կարողանանք այդ հնարավորությունից օգտվենք։ Դրա համար նույնպես միջոցներ են պետք, ինչը ոլորտի տնտեսավարողները չունեն, այսօր զրկված են միջոցներից։ Եվ առաջին բանը, որ պետք է արվի որպես աջակցություն զբոսաշրջության ոլորտին, նրանց միջոցով, ֆինանսով ապահովելն է այսօր, որտեղ ակնհայտորեն հենց դրա պակասը առաջին հերթին զբոսաշրջության ոլորտն անի։ Ինչը ըստ էության կառավարության մոտեցումների մեջ կա, ինչը ողջունելի է, այսինքն կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման ուղված միջոցառումների հիմքում և որպես մոտեցում դրված է տնտեսավարողներին ֆինանսական միջոցներով ապահովելը, այդտեղում նաև արտոնյալ վարկերի, նաև այդտեղում անտոկոս ըստ էության վարկերի տրամադրման ձևով։ Սա ըստ էության լավ է մոտեցման առումով, և նաև տնտեսության մեջ գումար ներարկելու կարծես մեխանիզմ է, բայց այստեղ զբոսաշրջության ոլորտի նկատմամբ մենք դա բազմիցս ասել ենք, պետք է ավելի առանձնահատուկ մոտեցում ցուցաբերել։ Եթե այդ միջոցառումների համակարգը ըստ էության բավականին արդյունավետ է մնացած բոլոր ոլորտների համար, որովհետև նրանք ամբողջությամբ կանգնած չեն, այս արդեն սահմանափակումների թուլացման, աստիճանաբար վերացման պայմաններում առավել ևս կարողանում են որոշ չափով, կար չեմ ասում զարգանալ, շատ լավ լինել վիճակը, բայց գոնե շնչել զբոսաշրջության ոլորտի համար ակնհայտորեն այս եկամուտների վերականգնումը, հիմնական վերականգնումը լավագույն սցենարի դեպքում կարող է լինել հաջորդ տարվա ապրիլ ամսվանից։ Լավագույն սցենարի դեպքում, եթե արդեն մեր սահմանները, ինչպես եվրոպական շատ երկրներ, ինչպես Վրաստանը, մենք էլ բացենք, որից հետո ժամանակ է պետք, որ միջազգային ուղևորափոխադրումներն էլ վերսկսեն, և ասենք ամառվա վերջից, աշնան սկզբից սկսի վերականգնման գործընթաց միջազգային զբոսաշրջության, դա շատ կարևոր է, անհրաժեշտ է, և հուսանք այդպես կլինի, բայց դա դեռևս եկամուտների այնպիսի վերականգնում չի ենթադրելու, որ կարողանան իրենց այդ բոլոր խնդիրները լուծեն, վարկային պարտավորություններ նաև կատարեն։ Դրա համար այս գլխավոր առանձնահատկությունները և խնդիրները հաշվի առնելով զբոսաշրջության ոլորտի համար անհրաժեշտ է առանձին, առանձնահատուկ միջոցառում, որտեղ այդ արտոնյալ վարկային միջոցները երրորդ միջոցառման սկզբունքով, ոչ թե բանկերը տրամադրեն, այլ պետության կողմից տրամադրվի, և որոշողը բանկը չլինի, և դրանք ապահովված վարկեր չլինեն, ինչպես բանկերն են, հա, դրանք ապահովված։ Դրանց ժամկետը այդ վարկերի
լինի ինչպես երրորդ միջոցառման մեջ է 3 տարի ժամկետով առնվազն, բայց արտոնյալ ժամանակահատվածը, grace period ասածը, լինի առնվազն 12 ամիս, որովհետև բոլորիս համար ակնհայտ է, որ ավելի շուտ վարկերը մարելու հնարավորություն չի լինելու զբոսաշրջության ոլորտի համար։ Բացի այդ, երրորդ միջոցառման մեջ, որտեղ որ ըստ էության նաև այնտեղ կետերով նշվում է, որ զբոսաշրջության ոլորտը ընդգրկված է, սակայն կա սահմանափակում, 24-ից 500 միլիոն շրջանառություն ունեցողները կարող են դիմել։ Մինչդեռ զբոսաշրջության ոլորտում ոչ պակաս կարևոր նշանակություն, նույնիսկ ողնաշարային նշանակություն ունեն, նույնիսկ որպես կարողություն են ծառայում զբոսաշրջության ոլորտի համար, և մինչև 24 միլիոն շրջանառություն ունեցողները, օրինակ զբոսաշրջային տների համակարգը հանրապետության մարզերում, գյուղական բնակավայրերում, բավականին երիտասարդ, բայց խոստումնալից տարատեսակ բիզնեսներ, և զբոսաշրջային օպերատորներ, և տրանսպորտային կազմակերպություններ, և հետաքրքիր սպա ծառայություններ, այօրինակ մեր անդամներից բացառիկ, այսպես և համաշխարհային նշանակության բացառիկ զբոսաշրջային արդյունք ներկայացնող, օրինակ խաղողով, գինով, սպա և այլ մուտքով, նրանց շրջանառությունը մինչև 24 միլիոն է, բայց դրանք շատ կարևոր նշանակություն են, և ամենակարևորը, շատ մեծ կարիք ունեն այս աջակցության ծրագրերի։ Նույնը պետք է ասել նաև 500 միլիոն դրամ շրջանառությունը գերազանցող սուբյեկտների մասին, որոնք նույնպես, ինչպես նշեցի, ողնաշարային նշանակություն ունեն, որպես կարողություն են ծառայում զբոսաշրջության ոլորտի համար, բարեխղճորեն միշտ ուրեմն ստեղծել են բազմաթիվ աշխատատեղեր, նրանք ունեն մեծ թվով աշխատատեղեր, և զբոսաշրջային օպերատորներ, և հյուրանոցային ծառայություն մատուցողներ, բոլոր հանրային սննդի, տրանսպորտային և այլ եւ այլ։ Նրանք ունեն մեծ շրջանառություն, բայց շատ կարիք ունեն այս աջակցության ծրագրերի, այլապես նրանք նույնպես, ինչպես մնացածը, սնանկության իրական վտանգի առաջ են կանգնած, և նրանց նույնպես պետք է աջակցել, այսինքն զբոսաշրջության ոլորտի նկատմամբ մեր առաջարկն է չկիրառել շրջանառության հետ կապված որևէ սահմանափակում։ Ես արդարության համար պետք է նշեմ, որ մեր առաջարկություններից երկուսն արդեն ընդունվել է կառավարության կողմից, այս չափանիշների հետ կապված երամսյակային շրջանառության չափանիշ էր դրված, որ բացի այն, որ 24-ից 500 միլիոն պետք է լիներ անցած տարվա շրջանառությունը, պետք էր նաև, որ յուրաքանչյուր երամսյակի շրջանառությունը պակաս չլիներ տարեկան շրջանառության 10%-ից։ Սա նշանակում էր, որ ըստ էության զբոսաշրջության ոլորտը չէր կարող ներառվել այս ծառայությունների մեջ, ելնելով նորից իր առանձնահատկություններից, այն իմաստով, որ առնվազն առաջին երամսյակում հիմնականում բոլոր տնտեսավարողները ոլորտի 10-ից մինչև 5% շրջանառությունն էլ կարող է չունենային։ Այս մեր խնդիրը լսելի դարձավ կառավարությունում, առաջարկը մասամբ գոնե ընդունվեց, չափանիշը փոխվեց, արդեն եղավ այսպես, յուրաքանչյուր երամսյակի, որևէ երամսյակի շրջանառությունը չպետք է գերազանցի տարեկան շրջանառության 70%-ը։ Սա էականորեն փոխել է իրավիճակը, բայց մեր առաջարկն է, որ սա էլ վերացնել այս չափանիշնել, որովհետև ըստ էության, օրինակ եթե վերենք լուծում 19 թվականի այցելությունները, ըստ էության մասնաբաժինները ըստ երամսյակի, տեսնում ենք, որ ամենածանրաբեռնված օրինակ 3-րդ երամսյակն է, թե ներքին, թե ներգնա, թե արտագնա զբոսաշրջության համար, և շատերը իրենց ծավալներով շրջանառությամբ նույնիսկ գերազանցում են, ասենք միայն ներքին զբոսաշրջային այցելությունները 3-րդ երամսյակին կազմեն ամբողջ տարվա 76%-ը։ Այսինքն սա նույնպես պետք է չլինի, և ըստ նպատակների շատ կարևոր է, որ ուշադիր լինենք այստեղ, ինչպես ես արդեն նշեցի, շատ տնտեսավարողներ զբոսաշրջության ոլորտի ունեն վարկային պարտավորություններ, զբոսաշրջության ոլորտը ծաղկում ապրող ոլորտ էր, շատ խոստումնալից, և նաև Հայաստանում միշտ էլ խրախուսվել է, և հիմա էլ խրախուսվում էր ներդրումները, ոլորտի տնտեսվարողները վարկային միջոցներ են ներգրավել,
Իսկ բանկերի համար նրանք եղել են մինչև կորոնավիրուսը երանելի վարկառուներ, վարկային միջոցներ են ներգրավել և ներդրումներ կատարել։ Զբոսաշրջային տները գյուղական բնակավայրերում մեծ թվով նրանք իրենց ունեցած միջոցներն էլ չի բավականացրել, ներ են դրել, վերցրել են նաև վարկեր, իրենց այդ տները բարելավել են, ուրեմն ենթակառուցվածքները բարելավել են, ծառայությունները որակը բարելավել են, մինչև կորոնավիրուս շատ լավ աշխատել են, մարել են այդ վարկային պարտավորությունները, ժամանակին կատարել են։ Զբոսաշրջային օպերատորները ներդրումներ են կատարել վարկային միջոցներով, դիվերսիֆիկացնել մեր հայկական զբոսաշրջային արդյունքը, բարձրացրել ծառայությունների որակը, համաշխարհային ուրեմն նշանակության հեղինակավոր զբոսաշրջային ցուցահանդեսներում ներկայացրել են Հայաստանը, հայկական զբոսաշրջային արդյունքը, այլ մարքեթինգային միջոցառումներ կիրառել Հայաստանը, հայկական զբոսաշրջային արդյունքը ներկայացնելու ուղղությամբ, տրանսպորտային կազմակերպությունները վարկային միջոցներով ներդրումներ են կատարել, թարմացրել մեր տրանսպորտային պարկը, հյուրանոցային տնտեսություն ծառայություններ, հանրային ծառայություն, սննդի ծառայություններ, մատուցողներ, այս բոլորը վարկային միջոցներով ներդրումներ են կատարել։ Այսօր էականորեն փոխվել է իրավիճակը, հանգամանքները անկանխատեսելի պայմաններում, այսօր արդեն 180 աստիճանով շուրջվել է իրավիճակը, զբոսաշրջային ոլորտը դարձել է ամենառիսկայինը, այսօր բանկերը նույնիսկ ամենափայլուն ուրեմն վարկային եւ հարկային պատմություն ունեցող տնտեսավարողներին կխուսափեն եւ խուսափում են վարկեր տրամադրել, եւ նույնիսկ հակառակը, բիզնեսները նույնպես շատ երկար կմտածեն եւ հազվադեպ դեպքերում, միայն դանակը ոսկորին հասած դեպքերում կարող է գնան դիմեն վարկ վերցնելու բանկերի կողմից, նկատի ունեմ են առաջին միջոցառման շրջանակներում, որտեղ ակնհայտորեն նրանց ձեռնը տու չի 2 տարի ժամկետով եւ առանց արտոնյալ ժամանակահատվածին, այդ պարզապես ակնհայտ է, որ չեն կարողանալու մարեն, հա, եւ այսօր գործող վարկային պարտավորությունները կատարման առաջ են կանգնած եւ կանգնած են սնանկության իրական վտանգի առաջ, այստեղ կամ պետք է բանկերը ուրեմն անպայման ուրեմն ողջամիտ ժամկետով, այ հաշվի առնելով այս խնդիրները, տրամադրեն իրական վարկային արձակուրդ, այսինքն այդ ժամանակահատվածով հետաձգեն ամբողջ մարման գրաֆիկը, ոչ թե ասեն դեր եկեք 2-3 ամիս մի տվեք, հետո 4 ամիսը կգաք ամբողջը կտակ, կամ եկեք մայր գումարը մի տվեք, տոկոսները տվեք, հետո տեսնենք այդ մայր գումարը բաշխենք այս մնացածի մեջ, սա ավելի վատ վիճակի մեջ գցել է, սա չի նշանակում վարկային արձակուրդ, կամ եթե բանկերը ցանկություն ունեն ամենայն դեպս, բայց ի վիճակի չեն այդպեսի բան անելու դեպքում, կարող է վնասվել նաև բանկային համակարգը, մեր առաջարկն է, որ այս արտոնյալ վարկային միջոցները, որ պետությունը տրամադրում է, թույլ տան նաև օգտագործել գործող վարկային պարտավորությունների մարման նպատակով։ Այստեղ էլի մի կարևոր բան կա, մյուս ուրեմն խնդիրների հետ կապված, տեսեք, մենք ուզում ենք ոլորտը պահպանել, շատ դեպքերում այլ միջոցառումներ ուղված են նաև աջակցելու հումքի ձեռքբերմանը, չէ, ինչ-որ սարքավորումներ եւ այլ զբոսաշրջության ոլորտի համար ամենակարևոր կապիտալը հումքը, տեխնոլոգիաները, այդ ամեն ինչը հիմնականում մարդկային ռեսուրսն է, մասնագետներն են, որոնց պետք է պահպանել։ Եթե մենք ուզում ենք ոլորտը փլուզումից փրկենք եւ պահպանենք այդ աշխատատեղերը, այստեղ նույնպես պետք է լինի աջակցություն։ Շատ լավ է, որ 5-րդ, 8-րդ միջոցառումներով միանվագ օգնություն ցուցաբերվեց եւ այն տնտեսվարողներին, ովքեր աշխատատեղեր էին պահպանել, եւ նաեւ նրանց աշխատակիցներին ըստ ոլորտների։ Բայց բորսարության ոլորտի համար այս բոլոր միջոցառումները կլինեն ավելի այսպես փոխգործ միմյանց հետ փող կապված եւ համալիր, եթե մենք ոչ թե միանվագ, այլ ամենամսյա, մինչև հաջորդ տարվա ապրիլ, նորից մարտ, ապրիլ, յուրաքանչյուր ամսվա պահպանած աշխատատեղերի աշխատավարձի ֆոնդի 1/3 չափով սուբսիդավորում լինի պետության կողմից։ Սա նաեւ կարևոր է այն իմաստով, որ տեսեք, այսօր շատ տնտեսավարողներ շահութարկի կանխավճար են տալիս, արդեն ակնհայտորեն բոլորիս համար, որ այդ շահույթը չենք ունենալու եւ
ճաուտարկը այդքան չի լինելու, ինչքան մենք կանխավճար ենք վճարում։ Ստացվում է այստեղ մի բան էլ պետությունն է պարտք մնում տնտեսավորողին, փոխարենը տնտեսավորողին ֆինանսական աջակցություն ցուցաբերենք։ Այստեղ կամ ենք նորից եմ ասում, Տուրիզմի Հայկական Ֆեդերացիան հանդես չի եկել հարկային արտոնությունների առաջարկով, հարկերից ազատելու, հարկերը հետաձգելու առաջարկով, համաձայնելով այստեղ կառավարության մոտեցման հետ, որ այստեղ բոլորին էլ գումար է պետք առաջին հերթին, և բյուջեն չպետք է զրկել եկամուտներից և տնտեսվարողներին, բայց այստեղ ոչ թե հարկային արտոնության իմաստով եմ ասում, այլ այս խնդիրը շփկելու իմաստով, եթե հնարավոր է այդ հնարավորությունը տալ, փոխել այդ հարկային օրենսգրքի այդ դրույթը այս իրավիճակի պայմաններում, կամ թույլ տալ փոխել հարկման ռեժիմը, այսինքն կանխավճար չվճարել, այլ 2%-ին անցնել, կամ եթե դա էլ հնարավոր չէ, գոնե այս աշխատավարձի ֆոնդի 1/3 սուբսիդավորումը զբոսաշրջան ոլորտի համար երկու կարևոր հարց կլուծի, համ կկոմպենսացնի այս խնդիրը, համ էլ, որ շատ կարևոր է, կնպաստի աշխատատեղերի, ուրեմն, պահպանմանը։ Եվ մի շատ կարևոր բան էլ հասարակականության հետ կապված, չմոռանաք Իլյոնա ջան, որովհետև սա ուզում եմ ընդհանուր համակարգային ասեմ, որ հետո նաև հարցեր էլ ձեզ մոտ կարող է առաջանալ, որ տեսեք, երբ որ ընտրում են, հա, այսինքն ըստ չափանիշների վարկունակությունը որոշում են, երբ որ դիմում են օրինակ 3-րդ միջոցառման համար կամ 5-րդ կամ 8-րդ միջոցառման համար, համապատասխանություն է այդ աջակցման ծրագրերին, դա որոշվում է ըստ տնտեսական գործունեության դասակարգչի։ Այստեղ նույնպես խնդիրներ են առաջանում զբոսաշրջության ոլորտի համար, ակնհայտորեն առողջարանները զբոսաշրջային ծառայություն մատուցողներ են, նրանք մատուցում են, նրանք հյուրանոցային տնտեսության օբյեկտներ են համաձայն օրենքի, մատուցում են հատուկ կարգի հյուրանոցային ծառայություններ և հետևաբար զբոսաշրջային ծառայություններ։ Առողջարանների մի մասը մեկ դասակարգչով է, որը էլի զբոսաշրջային, այսինքն այս չափանիշներին չի համապատասխանում, մյուս մասը մեկ այլ դասակարգչով, դա էլ չի համապատասխանում այս չափանիշներին, առողջարանները զրկվում են այս աջակցության ծրագրերից։ Ուրեմն, օրինակներով եմ բերում, օրինակ մեր անդամների հետ կապված, նորից ֆեդերացիայի անդամ Մեգերյան Կարպետ, բոլորիս համար շատ հայտնի զբոսաշրջային մշակութային կենտրոն, որտեղ զբոսաշրջիկին մատուցում են մեր գորգարվեստը, գորգի մշակույթը ներկայացնելու մշակութային միջոցառումներ կազմակերպելու ծառայություններ, նա ստերության զբոսաշրջության ոլորտի կարկառուն սուբյեկտներից է, նույնպես դասակարգչով չի համապատասխանում և դուրս է մնացել աջակցության ծրագրերից։ Սպա ծառայություններ, քիչ առաջ նշեցի, օրինակ խաղով, գինով սպա, բացարձակապես նաև ասում են բացառիկ զբոսաշրջային արդյունք ներկայացնող սուբյեկտ, զրկվում է ծառայություններից։ Փառատոնների կազմակերպիչները, երևանյան գինու օրեր, շատ-շատ են բոլոր փառատոնների, որոնք բան են, երկրները մեկ հարկի տակ, այնտեղ չգիտեմ, շատ-շատ փառատոններ, Կասկադում Պարի փառատոններ, որ ասենք Մրոն, ասենք անում էր Տոլմայի, Խորովացի, մյուս-մյուս, բոլոր փառատոնների կազմակերպիչները նույնպես, ուրեմն, զրկվել են այս միջոցառումներից օգտվելուց, այսինքն այստեղ մենք նաև խնդիր ունենք հստակեցնելու, և կարծում եմ չափանիշը պետք է լինի զբոսաշրջության և զբոսաշրջային գործունեության մասին օրենքի իմաստով, ուրեմն ծառայությունները որոշակի ասնելը։ Պարոն Ապրեսյան, այկան արդեն զբոսաշրջային ընկերություններ, որոնք կամ փակվել են, կամ սննկացման եզրին են այս պայդրությամբ։ Տեսեք, որոնց հետակա գործունեությունը ըստ էության այս պայդրությամբ այլևս վտանգված է։ Որ եզրին են, այո, բայց որ փակվել են, դեռ գոնե մեր շրջապատում չենք տեսել, այն որ նրանք ատամներով փորձում են պահել բիզնեսը և աշխատատեղերը, դա այդպես է, բայց արդեն այդպես շարունակվել չի կարող, այս խնդիրներին արագ օպերատիվ լուծումներ տալ է պետք, ինչը բխում է հենց այս միջոցառումների սկզբունքից, և կառավարությունը այդ սկզբունքով էլ շարժվեց, շատ արագ օպերատիվ ընդունեց այս որոշումները, բայց այս փոփոխությունները նույնպիսի արագությամբ և օպերատիվությամբ պետք է
անել։ Տարածաշրջանի առումով մենք այս պայծառությամբ կորոնավիրուսի հետ կապված այն միջոցառումները, որոնք իրականացվում են, օրինակ Հարևան Վրաստանում, այստեղ նույն տեմպով իրականացվում են։ Միջոցառումները նկատի ունենք բացառելու կանխարգելելի առումով։ Բոլորս դա տեսնում ենք, ըստեյության իրականացվում են, միտեղ այնտեղ մենք Վրաստանում չենք, իհարկե լրատվամիջոցներով ենք տեսնում ինչպես են արվում, մեր մոտ նույնպես արվում են։ Նկատի ունեմ զբոսաշրջային ոլորտին ուղված։ Դուք ես աջակցության ծրագրին եք ասում, դե ես արդեն նշեցի ինչ խնդիրներ ունենք և ինչ հարցերի վրա պետք է ուշադրություն դարձնենք, կան արդեն սուբյեկտներ, որոնք օգտվել են երրորդ միջոցառումից, բայց դա ըստեյության քիչ է, որովհետև այնտեղ էլ երրորդ միջոցառման մեջ էլ դեռևս օգտագործում է, եթե թույլ են տալիս աշխատավարձ վճարել, դա դեռևս ընդամենը 3 ամսվա համար է, ինչը բավարար չի, բավարար օգնություն չի, այստեղ նույնպես պետք է առնվազն 6 ամիս, նույնիսկ մինչև ապրիլ, այստեղ նույնպես առանձնահատկությունները պետք է հաշվի առնել, այստեղ նույնպես հնարավորինս նպատակային սահմանափակումները պետք է վերացվեն։ Բացի դրանից մենք զարգացման ուղված, այսինքն սա մենք զուգահեռ միջոցառումներ պետք է իրականացնենք, մենք բացի այս ոլորտը փլուզումից փրկելու միջոցառումներից, ինչի մասին քիչ առաջ խոսեցինք, զուգահեռաբար արդեն պետք է մտածենք վերականգնման գործընթացների մասին։ Մենք ամեն ինչ անենք, որ հետ չմնանք այն երկրներից, ովքեր որ արդեն կամաց-կամաց սահմանները ուզում են բացեն և վերականգնեն միջազգային զբոսաշրջությունը, շատ կարևոր է, որ մենք դա արագ օպերատիվ քննարկենք, բոլոր միջոցառումները իհարկե անվտանգության նորմերը պահպանելով, անվտանգությունը պահպանելուց այդ քայլին գնանք, և մինչ այդ մտածենք ներքին զբոսաշրջությունը խթանելու և զբոսաշրջության ոլորտի վերականգնումը ներքին զբոսաշրջությամբ սկսելու մասին ծրագրերը։ Այդ իմաստով մենք սա և անհրաժեշտություն է, և հնարավորություն ներքին զբոսաշրջությունը խթանելու և մեր հանրությանը, մեր երկիրը ճանաչելու, բացահայտելու առումով։ Այդ առումով ես կարծում եմ, որ մենք մասսայական միջոցառումներից չպետք է վախենանք։ Եթե մենք խոսում ենք արդեն սահմանափակումներ վերացնելու, զբոսաշրջություն վերականգնելու մասին, պետք է նաև առանց վախենալու նորից բարձր գիտակցության ու անվտանգության նորմերի պահպանմամբ, օրինակ անպայման ձեռնամուխ լինենք օր առաջ, այ օրինակ 15-20 օր հետո, որ դա տեղի ունենա, արագ կազմակերպենք, պետական լուրջ աջակցություն լինի։ Ամենամյա մեզ բոլորիս հայտնի Ինտուր Էքսպո միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսը, որ ամեն տարի տեղի էր ունենում ապրիլի վերջին, այս տարի կորոնավիրուսի պատճառով չեղավ, անպայման կազմակերպել տեղական նշանակության, ներգրավելով հանրապետության մարզերն ու Արցախը, ներկայացնելով մեր հանրությանը և բոլոր բիզնեսներին մեր Արցախում և Հայաստանում զբոսաշրջային և հանգստի հնարավորությունները, անպայման պետական լուրջ աջակցությամբ ապահովել այն հայտնի դարձած, կայացած, համաշխարհային շուկայում արդեն հայտնի փառատոնները, տոնակատարությունները, դրանք նույնպես խթանելու են մարզերում զբոսաշրջության զարգացումը, ներքին զբոսաշրջության զարգացումը և նաև նրանց վերաբերյալ նյութերը միջազգային հարթակներով ներկայացնելիս նրբորեն գեղեցիկ ձևով նաև աշխարհին ասել են, ժողովուրդ ջան, մենք կանք, մենք շարունակում ենք գործել ավելի ակտիվ, հետաքրքիր և անվտանգ, և ցանկացած առաջին հնարավորության դեպքում համեցեք Հայաստան, դրանով նաև քայլ դեպի միջազգային զբոսաշրջություն։ Ինչու՞ չէ, պատրաստ ենք նաև քննարկել առաջին հնարավորության դեպքում պետական մասնավոր համագործակցությամբ ՄԱԿ զբոսաշրջային համաշխարհային կազմակերպության հետ Հայաստանում միջազգային նշանակության միջոցառում կազմակերպել։ Տուրիզմի Հայկական Ֆեդերացիան զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության անդամ է, աֆիլացված անդամ է, և օրինակ կարող ենք մենք կոմիտեի հետ, պետության հետ համագործակցությամբ կազմակերպել առաջին հնարավորության դեպքում այդ ՄԱԿ ԶՀԿ աֆիլացված անդամների համաժողով Հայաստանում, օրինակ այս ձևերով մենք պետք է քայլ առաջանենք և առաջին հնարավորության դեպքում ճանապարհորդելու պատրաստ զբոսաշրջիկներին այդ շուկան դեպի Հայաստան ներգրավենք։ Ներքին զբոսաշրջության խթանման համար մի շատ կարևոր բան էր, որ օրերս նախարարի մոտ հանդիպման ժամանակ իթիվս այլ հարցերի, ուրեմն Տուրիզմի Հայկական Ֆեդերացիան ներկայացրեց, հարկային քաղաքականության առումով, ներքին զբոսաշրջության առումով,
այլ գոյություն ունի լավ համակարգ սոցիալական փաթեթի հանգստի ապահովման ծառայություններ, ինչը բացի սոցիալական նշանակությունից հանրային ծառայողներին սոցիալական երաշխիքների ապահովման որպես մեխանիզմ, բացի այդ շատ կարևոր նշանակություն ունի ներքին զբոսաշրջության խթանման առումով։ Սա շատ լավ օրինակ է հարկաբյուջետային քաղաքականության այս իմաստով։ Հիմա ինչու մասնավորնել չկարողանա, եթե պետությունը իր աշխատողին կարողանում է սոցպաթեթով ուղարկել հանգստանալու, մասնավորնել իր հաշվին թող կարողանա իր աշխատողին ուղարկելու, բայց այստեղ խոչընդոտ կա, մասնավորը ծախս անելով իր միջոցներով իր աշխատողին, եթե ուղարկի հանգստանալու, դա հարկման տեսանկյունից ծախս չի ճանաչվում, եւ սա էական խոչընդոտ է։ Հա, եթե մենք վերացնենք այս խոչընդոտը, նույնիսկ նորմ դնենք, ասենք, որ եկեք, եթե ուրեմն գործատուն, այդ գործատուի կողմից տարվա մեջ մեկ անգամ մեկ աշխատողի հաշվարկով մինչև 200 000 դրամի հատկացումը Հայաստանում եւ Արցախում հանգստանալու նպատակով կճանաչենք ծախս, սա էական խթան կհանդիսանա, դրան զուգահեռ իհարկե ֆիզիկական անձի կողմից, հա, ասենք Իլոնան կամ Մեխակը, եթե ուզենան իրենց միջոցներով գնան հանգստանալու Հայաստանում, Արցախում, մեր եկամտային հարկը հաշվարկելիս տարվա մեջ մեկ անգամ 200 000 դրամի սահմաններում նվազեցնեն համախառն եկամտից, դա էական խթան կհանդիսանա մեզ համար հանգիստը Հայաստանում կազմակերպելու, այլ ոչ թե արտերկիր մերկնելու, որտեղ ըստ էության 23%-ով մեզ համար կդառնա էժանացավ հանգստի արժեքը։ Եվ ի՞նչն է այստեղ կարևոր, որ այստեղ բյուջեի եկամուտները ըստ էության էականորեն չեն տուժելու, որտեղ միտեղ ծախս ենք ճանաչում, այն հանգստավայրում արդեն եկամուտ է գոյացնում դա, չէ՞, սա շատ կարևոր բաներ է, որ մենք պետք է հաշվի առնենք եւ նման քայլերի շատ արագ գնանք եւ ասենք նաեւ գործենք եւ նպաստենք զբոսաշրջության ոլորտի օր առաջ վերականգնման։ Պարոն Ապրեսյան, ամփոփելով մեր զրույցը, ես հիշում եմ, դուք նախորդ տարի 2019 թվականին ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ զբոսաշրջության զարգացման համար կարևոր է հուշարձանների պահպանությունը եւ դրանց հատուկ պահպանող գոտու խնամքը։ Այսօր կառավարության համար այդ հանգամանքը էական կարևորություն ունի թե ոչ։ Կարծում եմ այո, կարևորություն իհարկե ունի, բայց պետք է այդ ուղղությամբ աշխատել, ինչը կարծում եմ կա, այդ այսպես ասած մոտեցումը կա, պարզապես պետք է արդեն այսպես ասած կորոնավիրուսին զուգահեռ ապրելու մասին, արարելու մասին, խնդիրները լուծելու մասին եւ կայուն զարգացման մասին նույնպես մտածենք եւ գործենք։ Իսկ կան հուշարձաններ, որոնք այսօր դեռևս զբոսաշրջիկների նոտարգրա դեռևս այդքան ծանոթ չեն եւ արժե այդ մասին մտածել, զարգացնել այդ ուղղությունը։ Ինչու՞ միայն նոտարգրացիներին, մեզ էլ ծանոթ չեն։ Բայց հենց այդ ենք ասում, սա նաեւ եւ անհրաժեշտություն է եւ հնարավորություն ներքին զբոսաշրջությամբ դա անելու համար, այսինքն Հայաստանը բոլորի համար հայտնի է, աշխարհին էլ է հայտնի, որ դա զուտ բարեր չէ, շատ շատերն են ասում, մենք թանգարան ենք բաց երկնքի տակ, բայց իրական թանգարանը բաց երկնքի տակ դա Հայաստանն է։ Ըստ էության, այսպես կոպիտ ասած, ամեն քառակուսի կիլոմետրին մեկ հուշարձան կա Հայաստանում, որը նույնիսկ մենք չգիտենք բոլորի մասին, ուր մնաց օտարերկրացիները, իսկ դա հզոր պոտենցիալ է, չօգտագործված պոտենցիալ, որը մենք ամեն ինչ պետք է անենք, որ օգտագործենք։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր բովանդակալի զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյան։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։